Դու ինչ ունես, որը ԵՄ կարող ես գնաս։ ԵՄ-ն քեզ այսօր տալիս է շատ մեծ արտոնություններ, որպեսզի դու մտնես Եվրոպական միության շուկա։ Բայց քո տնտեսությունը բան չի արտադրում, հասկանում եք, մեր պրոբլեմն ինչու՞մ է։ Տնտեսական կառուցվածքը էապես պետքա փոխվի, բայց այս իշխանությունները ոչ մի բան չեն անում։ Գիտեք ինչի վրա են իրանք տնտեսական աճի, ինչով են պայմանավորում տնտեսական աճը։ Ինչի վրա են կառուցել այդ աճը։ Սոտքի եւ Ամուլսարի վրա, հանքարդյունաբերության վրա, որ խոսում էին, կոկորդ էին ճողում, արհեստական բանականություն, բարձր տեխնոլոգիաներ, կանաչ տնտեսություն, ոչ, վերադարձել են հանքարդյունաբերությանը։ Ասում են հայկական ապրանքների էնդեմիկ, այսինքն Հայաստանից ծագած ապրանքների արտահանումը 10%-ով աճել է։ Գիտեք ինչի հաշվին։ Վերամշակված սննդի եւ ծխախոտի։ Բա ինչ էին մարդկանց աչքերին թոզ փչում, կդառնանք բարձր տեխնոլոգիական, էս, այն, ամերիկացիք կգան Հայաստանից, ուրեմն շաթլներ կառնեն, լավ, հրթիռներ կառնեն, որ թռնեն տիեզերք։